Նրանց ղեկավարի քարտեզը այս պահի դրությամբ շատ բարենպաստ դիրքավորումներ է ընդունում Յուպիտերը ցուլում Ուրանի հետ, նա այցեղ ջուր է, պատկերացնում ես այցեղ ջուրից դրական հովանավորություն, շատ հավանական է, քանի որ ցուլն է, կաշառքներ լինեն, աշխատանքի հետ կապած ժողովրդին շահագրգռող ինչ-որ բան կարող է լինել, նաև քանի որ ցուլը հողային, այդ հողն է ի վերջո, բարեբերությունն է, բարեկեցությունն է, շատ հավանական է, որ նրանց խոստանան ժողովրդին, որ հետագայում նոր նվաճումներ կարող են ունենալ, այլև 2026 թվականին պետք է լիներ նրա ընտրություններ, այդ ժամանակ նա չէր անցնել Սիլիոնը, Յուպիտերը դա խեցգետնում էր, իսկ խեցգետինը դիմադրություն դի հակադրության մեջ այդ ճյուղը ամենից հաշվարկված այո այո նույնիսկ օրն է հաշվարկված լուսինը այդ ճյուղը նույնիսկ ԱՄՆ-ի ընտրություններն էլ են հաշվարկված չէր կարծում եմ որտեղ բարդ դիրքավորումներ կան բայց Իրանը հստակ հաշվարկվում է լուսինը այդ ճյուղում եւ մոլորակային շատ դրական դիրքավորումներ գիտեք եթե սովորական այսպես իրենց առօրյայում նրան գործերը կարող ամեն կարգավորել այդ մեթոդներ իսկ նրանց ինչ է խանգարում որպեսի կողքից չունենան սա հա Եվ շատ հավանական է, որ այդ գուշակները եւ այդ էքստրասենսերը նաեւ նրանք էլ իրենց գործն են կատարում, բայց համահունչ գնում են, տիեզերական ցիկլերը օգնում են, իրենք էլ այդ գործը դնում են, այստեղ դրա համար նա այդպես անում է այն, ինչ որ ցանկանում է։ Իսկ Իրանի համար Գարնան կողմերը բարդ մոլորակային դիրքեր կան, հնարավոր է նրան ներքաշեն միջանցքի հետ կապած որոշակի լարված իրադրությունների մեջ, թե որքանով կլինի, որտեղ նրանց քարտեզում խնդիրներ կան, նաև կարող են քիմիական լաբորատորիաներ պայթել, այնտեղ ինչքան գիտեմ միջուկային զենքի հետ կապված, հա, զբաղվում են այդ գործունեությամբ, արտահոս կարող է լինել, համենայն դեպս ապրիլ ամսին եւ օգոստոսին նկատվում են միջանցքի հետ կապված լարված դիրքավորումներ, թե դա որքանով կազդի, որքանով կօգտագործեն այդ մոլորակային դիրքավորումները, որտեղ դրանք կոչվում են տրավմատիկ ասպավանության մեջ, Մարս-Սատուրն մոլորակներն են միանալու ձկների կենդանակերպում ու բարդ մոլորակային դիրքավորումներ եւ այստեղ ներառված է միջազգային, քանի որ Եվ աղեզնավոր եւ երկվորյա կենդանակերպերում էլ մոլորակային դիրքեր կան, դա միջանցքի հետ կապված բարդ